li sen kes voć parka? Da li sen kes voć parka? Da li sen kes voć parka? Parke. Da li sen kes voć parka? Da li sen kes voć parka? Da li sen kes voć parka? Parke.
Onlere mi mordar, onlere o mi mazlar. Anor bolor bay nere mi mordar, onlere o mi mazlar. Anor bolor bay nere mi mordar. Vonerume bolonetes, pëshkume ke sabis, përkume ko kan kemahis, pësakume Vonerume, bolonete, përshkume, ke sabis, përkume, ko, kjan këmahis, përsakume, ke spako. Amen mi barca linel che sei
Sir tas kes ama Tu saborir amen anku Mit kas kes ama Noi ni ste de svare ne Gitem ora spazi Amen mi vaya Oh,
ձերքը պարզում ես եւ քո սուրբ հոգին տալիս ես ինձ ով դե քո սուրբ հոգին քո զորացնող հոգին քո բարձրացնող Thank you.
Shani Parkeri, Metzarbat
ասել, որ պիտի ինքդ կարողանաս որոշել, թե ով է քո Տերը։ Ժամանակ է գալիս, որպեսզի դու կարողանաս կողմնորոշվել, թե ինչպես կարող ես պաշտել քո Տիրոջը։ Եվ Տերը սովորեցնում է, ինչպես իրեն երկրպագել։ Եվ այդ հիանալի օրնությունը գալիս է երկնքից։ Այսօր ձեռքերդ կարող ես տարածել եւ վերցնել այդ օրնությունը, որովհետեւ Տերը այսօրվանից քեզ տալիս է այդ ազատությունը, ազատություն երկրպագելու քո հորը։ Ինչպես որ կկամենաս։ Հալելույա, Տեր։ Ես ընդունում եմ ով Տեր քո երկնային օրնությունը եւ քո երկնային ազատությունը, Տեր։ Դու ես այն բաց պատուհանը, որը տանում է դեպի երկինք։ Եվ մենք կարող ենք ընդամենը մեր ձեռքը պարզելով դիպչել քո երկնքին, Տեր։ Հիսուս, սիրտս մի այն քեզ է տեսնում, ես հետ լինելուսով, Հիսուս, ձյամբ ես գրակին մեջ ախում, կյանքը իմ մծված է քեզ Դու բաց պատուհան ես իմ դեպի երկինքը, հասնել կարող եմ ես իմ ձեռքերով, դեպի այն, դեպի այն, եվ որտեղ էլ որ ես գնամ, որ էլ որ լինեմ, ձեռքս մի այն բարձրացնես, ահա իմի երկինքը։
հենց պարգեմ աչկերս ես այն տեղ է, վստահելու եմ միայն քո խոսքին, Parur vel kes no vurdet
ձեռքով արժե